Բարի երեկո, սիրելի հեռուստատիտողներ եւ ռադիոլսողներ։ Եթերում Փարոս հեռուստազրագրի հերթական հաղորդումն է։ Ես Բալաբեկ Բարսամյանն եմ։ Հարգելիներս, Ամերիկայի Միացյալ Նահանգներում շարունակվում է ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ ձեռնարկները։ Եվ այսօր ուրեմն մենք կծանոթացնենք, կներկայացնենք, կլուսաբանենք ձեզ Իրանահայ միության կողմից կազմակերպված եւ առաջիկայում մի գեղեցիկ ուրեմն ձեռնարկի, ինչու՞ չէ նաեւ ուրեմն իրենց աշխատանքների մասին առհասարակ։ Երուսաղեմներ, ուրեմն հոկտեմբերի 25-ին սույն թվականի երեկոյան ժամը 7-ին Գլենդելի Պրեսբիթերյան եկեղեցում, որի հասցեն է 125 South Louis Street, զիպկոդը 91205, ուրեմն տեղի պետք է ունենա հայոց ցեղասպանության 100-որ տարեցի կապակցությամբ միջոցառում։ Այս կապակցությամբ այսօրվա Փարոսի հյուրն է Իրանահայ միության խնամակալ մարմնի անդամ Թոմիկ Ալեքսանյանը։ Հարգանքներս, պարոն Ալեքսանյան, շնորհակալություն եմ հայցում հրավերք ընդունելու համար, ուրախ եմ ձեզ տեսնելու մեր տաղավարի սիրանս։ Ինչպես համար, ինչպես եմ նստելու մեկ եթեր և շատ շնորհակալ եմ հրավերի համար։ Պարոն Ալեքսանյան, քանի որ մեր ծրագրերը արդեն մի քանի ամիս է, ինչ սփռվում է ռադիոյի միջոցով նաև ողջ եվրոպական երկրներում և արաբական երկրներում, որտեղ որ մեր հայկական համայնքները գոյություն ունեն, խնդրեի ձեզանից կարճ կենսագրականը ձեր որպեսզի մեր հայրենակիցները հասկանան, թե ու մետ այսօր գործ ունենք։ Ամերիկայությունը ձեզ ճանաչում է, ձեր հասարակական քաղաքական գործունեությունով դուք փայլել եք։ Ավելի շատ կնախընտրեք Իրանայ միջամասին ես խոսեմ, թե իմ անձ։ Եթե կարելի է ձեր կենսագրականը որտեղ է ծնվել, ինչ կրթություն ունեք, ինչ գործ ունեք Միացյալ Նահանգներում ու այսօր ինչու եք ազգային գործերով զբաղվում, հետո անցնենք։ Ես ծնվել եմ Թեհրան և մանկության տարիներից մասնակցել եմ Արարատ մշակութային կազմակերպության աշխատանքներին, եղել եմ գայլուկ, հետո սկաուտ, նրանից հետո մարզական ուրեմն աշխատանքներով եմ զբաղվել, եղել եմ մարզիկ, նրանից հետո պատասխանատու Թեհրանի Արարատի բասկետբոլի խմբերին, որ բարեբախտաբար քանի անգամներ կարողացավ լինել Ախոյան Պարսկաստանի այդ մեծ երկրի մեջը, որը շատ մեծ պատիվ էր մեր հայության համար։ 1979-ին տեղափոխվեցի Ամերիկա, արդեն բոլորին պարզ է, որ մեծամասնություն հայությունը որևէ պատճառներով թողին իրենց գաղթոճակները, լինի դա Թեհրան, Բեյրութ, այս վերջեր ավելի շատ Հալեբ, Երևան, Հայաստան, և դա մեր ճակատագիրն է, բոլորն էլ ունեն իրենց պատճառները, ինչու են թողնում իրենց ծննդավայրերը, բայց մենք երբեք չենք մոռանում մեր ծննդավայրը, չնայած հիմա մենք կազմենք Իրանահայ միություն, դա 1956-ին է ստեղծվել, մենք շարունակում ենք այդ անունը, բայց շատ ուրախ ենք, որ այսօր բոլոր հայության կենտրոնն է մեր կենտրոնը, որտեղ մեր նախագահ հիմա Հայաստանից է, մեր փոխատնապետը Բեյրութից է, մեր մայստրոն նույնպես հռչակավոր Միքայել Ավետիսյանն է, որը արժանի զավակն է մեր Անճարեղ Խաչատուր Ավետիսյանի, և ես եկա Ամերիկա, և նույնպես այն դասերակությունը մենք ստացել ենք մեր ծննդավայրում, որ ծառայել մեր ժողովրդին, սա մեր սերն է ելը որպես մեր ազգությունը և մեր հայությունը, ես շարունակեցի ընդառաջի օրվանից Իրանահայ միության աշխատանքներին մասնակցելով, շատ ուրախ եմ, որ այս տարի արդեն 37 տարի է, որ ընդամակցում եմ։ Զուգահեռ մասնակցել եմ տարբեր կազմակերպություններին, Դավթյան Մարևիտյան կրթական հաստատության, Հայկական բարեգործական ընդհանուր միության, մի քանի տարի ղեկավարել եմ ուրեմն Համահայկական հիմնադրամը, և բոլորն էլ ինձ համար շատ հաճելի աշխատանքներ են ելել, և շատ ուրախ եմ, որ կարողանում եմ օգտակար լինեմ համայնքին, բայց նույնպես շատ ուրախ եմ, որ համայնքը իրեն հայացքը նույնպես դեպի հայրենիքն է, մենք վերջապես
հույս ունենք, որ ունենալ դեռ ավելի հզոր հայրենիք, որտեղ ես անձամբ կարծում եմ առանց հզոր հայրենիքի մեր համայնքները այդքան միտք չպիտի ունենան։ Մեր հզորությունը մեր հայրենիքի հզորությունն է, հայրենիքի հզորությունը մեր հզորությունն է։ Հուսանք, որ այդ կապը իրականում գործնականի կվերածվի, թեպետ վերջին մի քանի տարվա մեջ արդեն տենդենսը կա, թե մշակույթի, թե Սփյուռքի նախարարության շնորհիվ, բայց եւ այնպես, որը ասեմ պաշտոնի է, որ Հայաստանից գալիս է մեր հորդորը, դա է, որ այնպես արեք, որ Սփյուռքահայությունը անմիջապես իր ներդրումը ունենա պետական աշխույժան գործին, ոչ միայն բիզնեսային, այլ հասարակ։ Պարոն Ալեքսանյան, ձեր պաշտոնավարման ընթացքը բոլորս հիշում ենք, որ ղեկավարում եք ուղղակի Իրանայի միությունը եւ հաջողությունն էլ բոլորս տեսել ենք։ Եվ այսօր տեսնում ենք Իրանահայ միության մեջ տարբեր կուսակցություններից անդամներ, տարբեր միություններից անդամներ, որն է այն գլուն, հա, անգլերեն ասած, որ միավորում է ձեզ, այսինքն ինչ առաքելություն եք այնտեղ իրականացնում, որ ինչու կյանքի կոչվեց։ Ուրեմն կյանքի կոչվեց մի քանի պարսկահայերի միջոցով 1956-ին, գուցե իրանք չէին էլ պատկերացնում, որ մի օր կարելի այդքան բազմամյա ժողովուրդ պիտի լինի այս ափերում, որ կարողանա այսպես գործերը ծավալել։ Ընդամենը տարին մի քանի անգամ ունենում էին ձեռնարկներ, հետո քիչ-քիչ ստեղծեցին երգչախում, հետո ունեցան երիտասարդական մի քանի թիմեր։ Ես լավ գիտեմ, որ պատմում են հին ժամանակներից, երբ որ խոսում ենք 1970-60-ականներից, որ երբ որ մրցություններ էր լինում, ուզում էին անպայման մասնակցել որպես հայկական թիմեր, և այդ մրցություններին Սան Ֆրանցիսկոյից կամ չգիտեմ Ֆրեսնոյից տարբեր տեղերից բարձիկները գալիս էին, ուրեմն շաբաթավերջին մասնակցում էին խաղերին եւ վերադառնում են։ Բայց հետո եղավ այդ միությունը մեկ բանակ, այս համայնքը եղավ, այսինքն ուզեմ ասեմ, ով կերվակայեր, որ մեկ օր գլենդել քաղաքում մենք ունենանք 110-120 հազար հայություն, որ ամբողջ Պարսկաստանում կամ Բեյրութում գրեթե մի փոքր ավել կամ շատ հայություն էր ապրում, և դա արդեն ցույց է տալի, որ իսկապես այս համայնքը դարձել է հզոր համայնք Հայաստանից դուրս, և ուրախ ենք, որ օրեցօր բարգավաճում ենք և ավելի ենք իրար միանում, և փաստը արդեն տեսնում ենք տարբեր միություններ և Իրանայի միություններ, որ մեր համար տարբերություն չունի, ով որտեղից է եկել, որ քաղաքին է պատկանում։ Ես էլ ուրախ եմ, որ շեշտեցիք, որ ղեկավար մարմնի մեջ կան հայաստանցի երիտասարդներ։ Ես անկեղծ ուրախ եմ իբրև Հայաստանում ծնված մարդ, որ հայաստանցի երիտասարդները արդեն հուշկին ձևով են միանում ազգային կառույցներին, կարևոր չէ։ Ես ձեզ հետ հրավիրում եմ, եթե կա խոսք եմ տալի ձեզի, մեկ տարի ավել չի վերի, կվվայանակ մեր վարչական գազբերի։ Անցնենք կարճ դադարի, շնորհակալություն հրավերքի համար։ Ես ունեմ իմ ընտանիք, իմ ընտանիքը ծառայում է իր ազգին, արդեն 100-ից 125 տարեկան ենք մենք, բայց ուրախ ենք, որ մեր երեխաները բարգավաճում են, հզորանում են ու աճում են։ Բոլորիս նպատակը մեկն է, բոլորիս առաքելությունը մեկն է։ Շնորհակալ եմ։ Հարգելիներս, կարճ դադար եթերում։ Լոս Անջելեսի Իրանահայ միությունը ներկայացնում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված Լոս Անջելեսի սիմֆոնիկ նվագախմբի համերգը ղեկավարությամբ մաեստրո Միքայել Ավետիսյանի։ Մենակատարներ Նունե Գենջոյան, Սուրեն Մկրչյան, դուդուկահարշ Ռուբեն Հարությունյան։ Համերգին մասնակցում է միջազգային երաժշտական դպրոցի երգչախումբը խմբավարությամբ Լուսինե Մելիքսեթյանի։ Տեղի կունենա հոկտեմբերի 25-ին, երեկոյան ժամը 7-ին Գլենդելի Պրեսբիթերյան եկեղեցում։ Տոմսերի և տեղեկությունների համար զանգահարել 818-241-1073 հեռախոսահամարով։Սելերսատողներ եւ ռադիոլսողներ, ովքեր որ նոր միացանում ես, հիշեցնեմ, որ այսօրվա Փարոսի հյուրը Իրանահայ միության խնամակալ մարմնի անդամ Թոմիկ Ալեքսանյանը, ինչպես նաեւ ունենք ընկերներ Ժիայր Արախանյանը եւ այլոք, որոնք որ հետեւում են մեզ, ոչ միայն հետեւում են մեզ։ Պարոն Ալեքսանյան, շնորհակալ եմ ձեզ։ Միության մասին ենք խոսում, կուզենայի որպեսի լուսաբանենք, բարձրացնենք մեր հանրությանը, միությունը, միության կառույցը,
Ինչպիսին է կառուցված միությունը։ Հիմնականում Իրանային միությունը երկու ուրեմն ունի վարչական կազմ, որը կոչվում է խնամակալ մարմին, որը զբաղվում է միության օրինական և դրամական շենքի վերաբերյալ աշխատանքներով և վերանայում է աշխատանքները կենտրոնական վարչություն։ Կենտրոնական վարչությունը զբաղվում է առօրյա աշխատանքներով, կազմակերպում է տարբեր-տարբեր ձեռնարկներ, վերանայում է այն սեկցիաները, որ հիմա կբացատրեմ նրանց, և հիմնականում դրանք են ղեկավարողը, և ունենք շենքի տնօրենությունը, որ անկախ է։ Այսինքն ունենք մենք մեր գլխավոր տնօրենը, Տիկին Մարի Ծատուրյանը, որ նա լրիվ կառավարման աշխատանքը իրեն վստահված է և ինքն է, որ կարողանում է այդ ամեն որոշումները կատարել, աշխատավորների ուրեմն վարձադրումները և այլն կառավարելը, սրահների ուրեմն դասավորումը, եթե պետք է վարձվի, գիտեք, մեր երիտասարդները սիրում են ամուսնանան, մեր սրահն են գալի, մեր համայնքը բավականին գեղեցիկ սրահ ունեք իմիջիայլոց։ Այո, ուրեմն ներլինում է տարբեր-տարբեր գինեցոններ, ուրախ երեկոներ, և դրանք ամենը կապ լինում է, որոշումները կատարվում է, և այդ մեր կուրսը մենեջմենթը անում է ամեն աշխատանքները։ Ուրեմն դրանքից մենք ունենք վարչություններ, կենտրոնական վարչության են զեկուցում, որոնք են մեր գեղարվեստական բաժանմունքը, որ շատ ակտիվ է, և այդ ձեռնարկը երկչախումբային, որ պիտի ունենանք ամսի 25-ին, ուրեմն իրենց ձեռնարկություն է, ունենք տիկնած բաժանմունքը, որ ամենահզոր մեր սեկցիաններից է, եթե չէ ամենահզոր սեկցիան, մեր միության մեջքն է, մեր ողնաշարն է, միշտ օգտակար են եղել դժվար օրերին, լավ օրերին, այսպես, ինչպես ասած, թևուտի կունգն են միության, ունենք երիտասարդաց բաժանմունք, և նրանցից ունենք տարբեր-տարբեր սեկցիաներ, որոնք շատերը ստեղծվել են, և իրենք ենթակա են տարբեր այդ բաժանմունքներին։ Ուրեմն դրանցից են մեր ծնողազուրկ երեխաների ֆոնդը և կրթական ֆոնդը, երկրաշարժի օրերից ուրեմն մենք ստանձեցինք այս ձեռնարկությունը, այս բարեգործական աշխատանքը, և ունեցել ենք մինչև 600 որբեր, որոնք մենք հովանավորել ենք իրանց տարեկան դրամաբաշխում, անոնք ինքներս մեր ձեռքով, դրամը չենք ուղարկում, ունենք մեր գրասենյակը Երևանում, որոնք երեխաներին նայում են, որ պետք է անպայման մի կողմանի ծնողազուրկ լինեն։ Այսօր թիվը պակսերը բարեբախտաբար, որովհետև ավելի դիմումները շատ քիչ են, և նրանք, որ փոքր երեխաներ էին երկրաշարժի օրերին, հիմա արդեն մեծացել են, և որովհետև նրանք դպրոցները վերջացրեցին, որ շատեր ուզացին գնալ համալսարան, մենք ստեղծեցինք կրթական ֆոնդը, ուրեմն նրանցից շատեր են արդեն համալսարան էլ ավարտում են, նոր դիմումներ կան ծնողազուրկ, որ մենք ընդունում ենք, բայց թիվը հավատացեք շատ պակսեր են, վստահ եմ նույն աշխատանքներ անում են տարբեր միություններ, ամենահզորը գիտեք հայկոկրական միությունն է, ՀՈՄ-ն է, որ բոլոր Հայաստանի և Ջավախքի և Արցախի տարածքում ունեն նույնպես երեխաների ֆոնդեր, դրանից հետո մենք ունենք մեր գրադարանը, որը շատ հարուստ գրադարան է, ասելով Ամերիկայի մեջ գուցե մենք ամենաբազմագիրք և հզոր գրադարան ունենք, 15,000-ի շուրջ գիրքեր ունենք, կարդում են երիտասարդների գիրքերը, բավականի հետաքրքրություն կա, բայց գալիս նստում ընդեղ, և մենք ունենք գրական մեկ խմբակ, որ շաբաթը 1-2 անգամ հավաքվում, և այդտեղ ուսումնասիրություններ են անում, այդպես մտքերի փոխանակում, և իրանք են այդ գրադարանի ամենա ինչպես շատ օգտվող ժողովուրդը, ունենք շախմատի ուրեմն կլաբ, ամեն ուրբաթ օրերը կզարմանաք պատահած մինչև 50 հոգի գալիս և նստում, ամեն էլ երիտասարդ, ասեմ 9-10 տարեկանից մինչև 90 տարեկան մենք շատրակ խաղացողներն ենք, որ գալիս նստում և այդտեղ խաղում են, ունենք շատ հետաքրքիր մեկ խումբ, որը սարագրացներինն է, իրենց խումբը սկսեցին 40-ով, ընդամենը 3 տարվա մեջ, հիմա իրենց թիվ արդեն հասել է մոտ 100-ից անցել է, ամեն շաբաթ պարբերաբար անխտիր մեկ, ինչպես ասած, սար են գնում,
առաջավոր հայտարարվում է, շատ scientific ձևով, որ ինչ է, բարձրություն ինչ է, ինչ կան պիտի տևե, ովքեր կարող են մասնակցեն, և ամեն չորեքշաբթի անում են ժողով, և այդ ժողովին, այդ անդամները, որ պիտի մասնակցեն այդ ծառայողության, իրանց բացատրվում է, որ որտեղ պետք է գնան և ինչպես պետք է պատրաստվեն. Ուրեմն երկչախումն է մեր, որ արդեն ամեն շաբաթ իրենց փորձեր ունեն, մեր պարախումն է, որ բավականի ակտիվորեն մասնակցում են, շաբաթօրյա դպրոցն է, որ ինչպես ասացիմ, և բարեբախտաբար մեր միությունը կամաց-կամաց լինում է կենտրոն, որտեղ գալիս են և մասնակցում են տարբեր միություններ, Խարբերդ միությունը, Իրաքային միությունը, և դուրը բաց է մեր Միացյալ Մարմինը, որ 60-ից ավել հայ կազմակերպությունները գիտեք հավաքվեր, բոլոր հարավանությունները, կուսակցությունները, միությունները, հայրենակցական միությունները, և ժողովները լինում է հայ կրթական, ուրեմն գրասենյակում կամ Իրանային միությունում, որը մեր համար շատ մեծ պատիվ է, հյուրընկալեր, չէ որ հյուրընկալեր, Իրանային միությունն էլ մեկ մասնիկն է այդ հանձնաժողովի, Լոս Անջելեսի, ուրեմն Միացյալ Հայկական Մարմինը, որը ավելի շատ զբաղվում է ապրիլ 24-ով, բայց այս տարի ունենք երկու տարբեր ծրագիրներ, որ պիտի մատուցենք ժողովրդին. Ձեր ֆունդացիան անցնենք կարճ դադարի, որովհետև կշարունակենք, թե ինչ ծրագրեր կա, որ պետք է մատուցենք։ Սիրելի ռուսաստանցիներ, իրականության մեջ ուրախ ենք, որ կան ազգային կառույցներ, ուրախ ենք, որ մեր երիտասարդությունը, պատանիները, արդեն հասակավորները, մեր ծերունիները ունեն տեղ, ցիվիլ տեղ, զբաղվելու, միմյանց ճանաչելու, թեկու ինչու ոչ, նոր մտքեր այնտեղ առաջ են գալիս, հետարքի ժամանակ են անցկացնում։ Անցնենք կարճ դադարի, որից հետո կշարունակենք մեր զրույցը, դեռևս ունեմ բազմաթիվ հարցեր, որոնք իրականում կետարկրեմ բոլորիդ։ Լոս Անջելեսի Իրանահայ միությունը ներկայացնում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված Լոս Անջելեսի Սիմֆոնիկ նվագախմբի համերգը ղեկավարությամբ մաեստրո Միքայել Ավետիսյանի։ Մենակատարներ Նունե Գենջոյան, Սուրեն Մկրչյան, դուդուկահարշ Ռուբեն Հարությունյան։ Համերգին մասնակցում է միջազգային երաժշտական դպրոցի երգչախումբը խմբավարությամբ Լուսինե Մելիքսեթյանի։ Տեղի կունենա հոկտեմբերի 25-ին, երեկոյան ժամը 7-ին Գլենդելի Պրեսբիթերյան եկեղեցում։ Տոմսերի և տեղեկությունների համար զանգահարել 818-241-1073 հեռախոսահամարով։ Հարգելիներս, զրուցակից Իրանահայ միության խնամակալ մարմնի անդամ Թոմիկ Ալեքսանյանը։ Պարոն Ալեքսանյան, շարունակենք մեր զրույցը։ Իրանահայ միությունը ունի տարբեր սովորություններ։ Ընդհանրապես, առհասարակ, ինչով է տարբերվում այլ միություններից։ Ինչու պետք է հայ մարդը գա Իրանահայ միություն, այլ ոչ թե ուրիշ միություն հայկական։ Ես կասեի, որ ես քաջալերեմ բոլորը բոլոր միություններն էլ գնան, ոչ մի տարբերություն չունի։ Ես շատ կսիրեի հենց այնպես, որ մենք օրինակեցինք շատ միություններին, տեսնելով նրանց հաջողությունները տարբեր մարզերում, ես տեսնում եմ նույն թափը և ընթացքը մեր Պոլսայի միությունում, մեր Իրանայի միությունում, Իրաքայի միությունում և Խարբերդ միությունում, նույն աշխատանքները, չեն նույն թափով, որովհետև հնարավորությունները, դե գիտեք, տարբեր է։ Այսօր Պոլսայի միությունը նույնպես ունի շատ գեղեցիկ կենտրոն, շատ գեղեցիկ է, շատ հոյակապ է, և թափը տեսնում ենք մենք։ Հույս ունենք, որ մի օր այնքան բազմամյա լինեն մեր հայ կենտրոնները, միությունները, որ այդ բարի մրցակցության մենք ամենս կարողանանք ավելի զարգ տանք, որովհետև գիտեք, առանց մրցակցության, առանց իրար նայելով, իրար ոգևորվելով լավ արդյունք չի ստացվի։ Ամեն կազմակերպություն, ինչպես իմանում եք, ունի իրենց առաքելությունը։ Իմ կարծիքով դրանք մեր ազգի գանձերն են, մեր հարանվանությունները, մեր կուսակցությունները, ավանդական միությունները և այլն, ինչպես դուք ասացիք, և այդ շատ գեղեցիկ է այդ ամենը ստացվում։ Իրանային միությունը մենք հպարտ ենք, որ ունենք այդ բազմամյա ուրեմն գործունեությունը, և նորպես հպարտ ենք, որ արդեն 25 տարի, ավելի շատ 35 տարի է, որ ունենք մեր պարբերաբար թերթը, կոչվում է տեղեկատու,
Մեր խմբագիրն այսօր պարոն Մեսրոպյանը եւ ներսես Տեր Մեսրոպյանը, որը գիտեք ինքը բանաստեղծ է եւ ամեն օր ժամերով աշխատում է, որ այդ թերթը պիտի հրատարակվի։ Եվ ուրախ ենք, որ տեսնում ենք, որ մեր համայնքը նույնպես իրար տեսնելով ամեն մեկը իրեն գաղափարի համեմատ աշխատանք է տանում, մեր անդամներից շատերը կան համակեր են տարբեր կուսակցությունների, բոլորն շատ հարգելի են, բայց ամենագեղեցիկը նա է, երբ որ մենք նստում ենք մեր վարչական ժողովներին, որտեղ կան թե հնչակյան կուսակցության շատ ուժեղ համակեր, եւ թե դաշտակցության շատ ուժեղ համակեր, եւ թե ռամկավար ավելի շուտ հայացք ունեցող անդամներ, եւ գիտեն, որ այդտեղ միայն եւ միայն մենք աշխատանք ենք տանում համայնքին եւ հայության ծառայելու, Հայաստան դեպի հայրենիք, տեսնենք ինչպես կարող ենք օգտակարենք մենք հայության, որովհետև վերջապես 10 տարի, 20 տարի, 100 տարի հետո մեզ ասելու են, որ դուք Հայաստանին ինչպես օգտակար եղաք, չեն ասելու, որ ով մրսավ, ով սոված մնաց, Հայաստանը մնաց, Հայաստանը գոյատևեց, որովհետև չեմ կարծում, որևէ հայես դուք հարցնեք, կասկած ունենա, որ ապագան շատ փայլուն է մեր հայրենիքի։ Ես դրան հավատացած եմ։ Հայաստան հետ ինչ համագործակցություններ կա, ինչպեսի կապեր ունեք։ Այո, մենք Հայաստանում ուրեմն ունենում ենք տարբեր համագործակցություններ մշակութային, այդ ունենք մեր աֆիսը, որտեղ զբաղվում են այդ մեր ծնողազուրկ երեխաների ուրեմն աշխատանքներով։ Մենք միջև 10 տարի առաջ այս շենքի գնումից սպանից հետո մեկ ծանրաբերված էինք մի փոքր շեղվեցինք այդ աշխատանքից, բայց այս տարի սկսում է ավելի մեծ թափով։ Ամեն տարի մեկ դպրոց կամ մեկ համայնք մենք վերցնում եւ նորոգում էինք։ Եվ տարիներ, որովհետեւ Ռաֆի դպրոցը մեծ դպրոց էր, եւ մեզ ասում են Ռաֆին ձեր բանաստեղծն է, ինչու այս դպրոցին դեր չեք անգնում, որպես իրանահայեր, մենք այդ դպրոցը կարողացինք վերականգնել, մեկ տարի տանիքը, մեկ տարի զուգարանները, մեկ տարի լրիվ դպրոցի ապակիները, եւ որոշումը կայացվել է եւ աշխատանքը շարունակվելի է, որ Իրանային միությունը ամեն տարի պարբերաբար կարողանա Հայաստանում տանել մեկ աշխատանք, որտեղ մեր երեխաներին կամ մեր տարեսներին պետք է օգտակար լինի։ Իրանների միությունը ձեր միությունն էլ ունի դասարաններ, գիտեմ որ։ Այո, Շապատորիան, Շապատորիան։ Այո։ Շապատորիան։ Ուրեմն Շապատորիա դպրոցը ես կարող եմ ասեմ, գուցե ամենաառաջին Շապատորիա դպրոցներից էր, եթե չառաջինը։ Ստեղծվեց 1979-ին, այդ օրերին մենք ունենք մոտ 650 աշակերտներ, եւ ինչպես ասացի, հետո ստեղծվեցին Շապատորիա դպրոցներ կամ պետական դպրոցներում դասավանդություններ, որտեղ Դավթյան Մարիամյան եւ նման հաստատությունները կիրառեցին, ՀՈՄ-ը նույնպես, եւ մեր աշակերտների թիվը պակսեց, բայց բարեբախտաբար այդ ծրագիրը շարունակվում է, մեր դասընթացները երկու շաբաթ առաջ սկսվեցին, երեխաները շատ խանդավառ են, բացի այն, որ հայոց լեզուն են սովորում, սովորում են, ունեն իրենց երկի ուսուցիչը եւ բարի ուսուցիչը, եւ տարվա վերջի հանդեսներին դուք չեք կարող տարբերեք, որ սա հայոց հայկական դպրոց ամենօրյա դասարանի աշակերտներ են, թե ընդամենը շաբաթը մեկ օր է մասնակցում դասընթացներին, որտեղ սովորում են գրեթե նույն Մակարտակով իրենց հայերենը, հայ երկը եւ բարը։ Շատ բարի, պարոն Արաքսանյան, սիրելի հեռուստատողներ, ուզում եմ կրկին անգամ հիշեցնել, որ հոկտեմբերի 25-ին, երեկոյան ժամը 7-ին, Գլենդելի Պրեսբիտարիան, ուրեմն եկեղեցիում, որի հասցեն է 125 South Louis Street, տեղի պետք է ունենա դասական համերգ, առաջին անգամ նմանատիպ համերգ պետք է տեղի ունենա, անցնենք կար գովազդի, որից հետո, երբ որ վերադառնանք, պարոն Ալեքսանյանը ավելի մանրակրկիտ ձևով ձեզ ուրեմն կներկայացնի, թե ովքեր են այնտեղ ներկա լինելու, ինչպիսի արտիստներ, ինչպիսի խմբեր, թեպետ ունեմ մի քանի վարկյան, ուրեմն մեկնաբաններն են, անցնենք կարճ դադար, որից հետո հստակորեն, հարգելի ներս, կարճ դադար։
Los Angeles-ի Իրանահայ միությունը ներկայացնում է հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված Los Angeles-ի Սիմֆոնիկ նվագախմբի համերգը ղեկավարությամբ մաեստրո Միքայել Ավետիսյանի։ Մենակատարներ Նունե Գենջոյան, Սուրեն Մկրչյան, դուդուկահարշ Ռուբեն Հարությունյան։ Համերգին մասնակցում է միջազգային երաժշտական դպրոցի երգչախումբը խմբավարությամբ Լուսինե Մելիքսեթյանի։ Տեղի կունենա հոկտեմբերի 25-ին, երեկոյան ժամը 7-ին Glendale Presbyterian եկեղեցում։ Տոմսերի և տեղեկությունների համար զանգահարել 818-241-1073 հեռախոսահամարով։ Սիրելի ռուսալիտողներ և ռադիոլսողներ, ուրեմն այսօրվա իմ հյուրնը Իրանահայ միության խնամակալ մարմնի անդամ Թոմիկ Ալեքսանյանը։ Մենք զրուցեցինք միության աշխատանքներից, ծրագրերից, տարբերություններից, անկեղծորեն շատ ուրախացանք, որ օրեցօր միությունը վերելք է ապրում, սակայն այսօրվա մեր հիմնական հանդիպման նպատակը ուրեմն լուսաբանելն էր ձեզ ամսի 25-ին կայանալիք ուրեմն միջոցառումը դասական համերգը։ Պատական չէ, որ ասացի առաջի անգամ նմանատիպ մի ձեռնարկ պետք է տեղի ունենա։ Եվ պարոն Ալեքսեյան, խնդրում ներկայացրեք այդ օրը մշակութային բաժինը, այ այստեղ տեսնում եմ ֆլայերի վրա, որ նվագախումբ, սիմֆոնիկ նվագախումբը պետք է մասնակցի Լոս Անջելեսի ղեկավար Միքայել Ավետիսյան և 36 սոկրանոս խումբ է, սոպրանո Նունե Գենջոյան, տենոր Սուրեն Մկրչյան, դուդուկ Ռուբեն Հարությունյան, միջազգային երաժշտական դպրոցի երգչախմբի խմբավար Լուսինե Մելիքսեթյան, կների Մելիքսեթյան, առաջին անգամ սիմֆոնիկ նվագախմբի հետ նմանատիպ մի… Մենք ունեցել ենք նախկինում էլ սիմֆոնիկ օրկեստրայի հետ, բայց այս մասշտաբով չի եղել։ Եթե նրանք, որ մասնակցել են Իրանահայ միության նախկին ուրեմն այս կոնցերտներին, մենք ունեցել ենք կոնցերտ Հայաստանի և աշխարհահռչակ ջութակարների կամ պիանիստների հետ համերգներ, Ռոբերտ Համիրխանի հետ հատուկ ուրեմն ծրագիր, և այս ուրեմն մեկը յուրահատուկ է, որովհետև մեր մայստրոն իրեն ասացներն եմ կրկնում, որ ինքը տարիներ էր մտածում էր, իրեն պարտքն էր համարում, որ ցեղասպանության համար պետք է մեկ հատուկ մի բան ներկայացնի։ Եվ այս օրիտորիան ինքը ստեղծել է, որ առաջին բաժնում այդ պիտի լինի, հետո երգչախումն է միանում, ամենագեղեցիկ հայկական ուրեմն համարներով, որտեղ երգչախումբի միանում են երկու աշխարհահռչակ թենոր և սոպրանոները, Նունե Գենջոյանը և Սուրեն Մկրտչյանը։ Ես ճիշտ ասած փորձերի, որ մասնակցում եմ, չեմ կարողանում իմ ուրախությունը զսպել, որովհետև այնքան հուզիչ և գեղեցիկ է այս երաժշտությունը հնչում, մանավանդ երբ որ Իրանահայ միության երգչախումբը, գիտեք, նախանցյալ տարի երբ մասնակցեց ապրիլ 24-ի միջոցառումներին Ալեքս Թեյեթերում, երկրորդ օրը ուրեմն Glendale News Press-ի առաջին էջի վրա երգչախումն էր և գրել էր, մեզի զարմացրեց, որ այսպես երգչախումբ կարող է գոյություն ունենալ Ամերիկայում, այդպես գնահատեցին։ Եվ չեմ ուզում ասել շատ գովասանել, բայց ամենի շատ հայտնի է ինչ ուժեղ և հզոր երգչախումբ է, որտեղ մենք սպասում ենք այս մայստրոյիս նվազագույնը դա։ Գիտեք, ժողովուրդը գուցե մեծամասնությունը գիտեն, Միքայել ուրեմն Ավետիսյանը աշխարհահռչակ մայստրո է, ղեկավարել է Մոսկովայի, Անգլիայի, Ֆրանսիայի, Ավստրիայի տարբեր-տարբեր պետական սիմֆոնի օրկեստրաների ինքը ղեկավարել որպես հույր կոնդակտոր, և հիմա արդեն, եթե չեմ սխալվում, 15 տարից ավելի է, որ ղեկավարում է մեր երգչախումը, մեր համար մեծ պատիվ է, մանավանդ որ նա զավակն է մեր Խաչատուր Ավետիսյանի, որ իմ ամենասիրածած երգահանն է, իր նվագները շատ բոլորի սրտին շատ հարազատ է, և ինչպես ասացի, քանի տարիներ է, որ ինքը աշխատում էր այդ օրիտարիայի վրա, և այս տարվա ամսի 25-ին հոկտեմբերի
ուրեմն այս կոնցերտը լինելու է յուրահատուկ, որտեղ վստահ եմ, որ մեր հայրենակիցները բարձր տրամադրությունով եւ պարտանքով պիտի լսեն եւ տեսնեն ինչքան հարուստ է մեր հայկական երաժշտությունը։ Պարոն Ալեքսանյան, երկար ժամանակ նմանատիպ մոտեցում, այսպեսի բարձրորակ ճաշակով գործ երկար ժամանակ մեր հանրությունը, մեր համայնքը կարոտ է, անկեղծ եմ ասում։ Մեր համայնքը բարձր ճաշակ ունի մշակույթի նկատմամբ։ Ուրախ ենք, որ կան արվեստագետներ, կան, բայց հնարավորությունը չունեն, չի ունեցել ոչ ոք այսքան թվով շատ, այո, ուրեմն ղեկա իմի բերի միաժամանակ 110-120 ուրեմն անց բեմի վրա պիտի ներկայացնեն այս բարձրաճաշակ երաժշտություն երգ։ Սիրելի հեռուստատողներ, հնարություն ունեք գրեք այս համարը 818-241-1073, 818-241-1073, տոմսակների, ռեզերվների համար կարող եք զանգահարել, եթե չեմ սխալվում, մնացել են ընդամենը 100 կամ 150 տոմս, որը որ շատ շուտ սպառվելու է։ Ուղղակի ինձ թվում է, որ յուրաքանչյուրը պետք է բախտ ունենաք մասնակից դառնալու նմանատիպ, ուրեմն բարձրորակ, բարձրաճաշակ ձենարկին։ Պարոն Ալեքսանյան, ընդամենը ունենք 1 րոպե, պետք է ավարտենք։ Իբրև այսօրվա վերջաբան, վերջին խոսք, ինչ կուզենայիք հղել մեր հանրությանը, մեր հայրենակիցներին։ Ես ուզում եմ հրավիրել մեր հայրենակիցներին եւ անձամբ իրենց հրավիրում եմ բոլորին։ Շատերը կան ասում են, մեր համար շատ դժվար է, մենք երթափոխության խնդիր ունենք եւ չունենք։ Ես ինքս անձամբ ասում եմ, իսկապես մեկը, եթե շատ է այս ուզում այս ձեռնարկը տեսնել, պատահերը անցյալում էր, մենք որպես մեր հայրենակիցներ, որպես մեկ, որ շատ է սիրում մասնակցել, բայց չունի հնարավորությունը, ամեն ձև օգտակար ենք լինում։ Այսինքն մեր անդամները ունեն քարփուլ, եթե որևէ տեղից մեկը գալիս է, ուրախությամբ իրենց բերում են եւ հետո իրենց տուն են հասցնում, միայն հեռախոս են, իրենց փապակը հայտնեն։ Մեր նպատակը դա է, որ այս մեկ տարվա այս նեղությունը մեր համայնքը կարողանա օգտվի եւ հաճույք իրենց պարգեւի։ Կրկին անգամ շնորհակալություն հյուրընկալելու համար։ Հաջողություն եմ աղթում ձեր աշխատանքներին։ Սիրելի հեռուստատողներ, ինձ մնում է ընդամենը ասել, բարձրաձայնել մաս կազմեք յուրաքանչյուր ազգային կառույցների։ Ձեր ներդրումը ունեցեք ազգային յուրաքանչյուր գործի, որովհետև մենք բոլորս միասին կարևոր չի կուսակցություններ կամ կազմակերպություններ վերջաբանում ունենք ընդամենը մեկ իրական աշխատանք անելու, մեր երկիրը հզորացնելու, մեր պետականությունը ամրապնդելու, ամեն մեկս յուրովի։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդ շաբաթ նույն կանից, նույն ժամին։ Մեզ կարող եք ուրեմն դիտել այս ծրագրերը horizonarmenian.tv.com այցելելով։ Հաջողություն ձեզ։